Հայաստանը Զանգեզուրի միջանցքի հարց չի քննարկելու, չի քննարկելու, ախնիստում հայտարարել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, նշելով, որ Հայաստանը կողմ է և քննարկում է հաղորդուղիների ապաշրջափակման օրակարգը, բայց այսպես կոչված միջանցքի հարց չի քննարկելու, չի քննարկելու։ Նիկոլ Փաշինյանն ախնիստում հայտարարել է, որ Հայաստանի պահանջը շարունակում է մնալ նույնը. Ադրբեջանը պետք է հեռանա Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Հատկանշական է այն, որ ախնիստից հետո Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառում է արել այն մասին, որ նկատվում է սահմանային որոշակի հատվածներում լարվածության աճի միտում և ադրբեջանական կողմի աշխուժացման նշաններ։ Արդյոք դրանք պայմանավորված են ախնիստում Նիկոլ Փաշինյանի արած հայտարարության հետ, որ Հայաստանը չի քննարկելու, չի քննարկելու միջանցքի հարց։ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառումով միաժամանակ հայտնել է, որ Հայաստանը աշխուժացնում է ՀԱՊԿ մեխանիզմի և հայ-ռուսական ռազմական փոխօգնությամբ համակարգի գործարկումը։ Այդպիսով տեղի ունեցած բանակցությունից հետո մամուլ սպրդած տեղեկությունները այն մասին, որ ձեռք է բերվել դրական արդյունք և ադրբեջանցիները հետ կքաշվեն ելման դիրք, պաշտոնապես գոնե այս պահին չի հաստատվում։ Եվ հակառակը, վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանն արձանագրում է, որ իրավիճակը առավոտյան ստացել է որոշակի լարվածության աճի միտում։ Ինչ է կատարվել գիշերը, որ բանակցային դրական ազդակները վերածվել են լարվածության աճի միտման, թե այդ ազդակներն էին, այսպես ասած, կեղծ և ուղված էին որոշակի զգոնություն բթացնելուն, հարցերը իրապես շատ են։ Միաժամանակ հարկ է նկատել, որ դրական ազդակներից զատ բանակցային իրավիճակի առնչությամբ եղան նաև այնպիսի արտահոսքեր, որոնք վերաբերում էին իբրև թե ադրբեջանական պայմաններին և դրանց բավարարմանը, Իշխանասարում ռազմական հենակետեր ունենալու և յուրաքանչյուրում 60 զինվոր պահելու, կամ այսպես կոչված Քյարքիի անկլավը պահանջելու վերաբերյալ։ Այդ տեղեկությունները տարածում էին նախկին կառավարող համակարգը ներկայացնող ուժերը, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի գլխավորած դաշինքի ԲՀԿ ներկայացուցիչները։ Նիկոլ Փաշինյանն ախնիստում անդրադարձել է այդ իրողությանը, այն ուղիղ գնահատելով ադրբեջանական քարոշչության տեղական պրոյեկտում։ Նիկոլ Փաշինյանի անդրադարձը զուտ քարոշչական քաղաքական դաշտում է պատասխան իշխանության դեմ հարձակումներին, թե ակնարկ, որ այդ օրինակ արտահոսքերը խանգարել են բանակցային արդյունքի իրացմանը։ Հարցերն այստեղ իսկապես շատ են, որոնց թվում և այն, որ ազդարարվել է մայիսի 19-ին բանակցությունը շարունակելու մասին։ Հարց է առաջանում, ինչու ոչ այսօր կամ վաղը, ինչի համար է երկորյա դադարը, ում համար ով է այն խնդրել, Ադրբեջանը, Հայաստանը, թե Ռուսաստանը։ Միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը մերժում է սահմանային հարցերը երկկողմ ձևաչափով կարգավորելու ադրբեջանի մոտեցումը, որ բարձրաձայնել էր Բաքուն։ Երևանի փաստարկն այն է, որ չկա հայ-ադրբեջանական այնպիսի հարաբերություն, որը թույլ կտա մտածել երկկողմ քննարկումների մասին։ Միաժամանակ Նիկոլ Փաշինյանը նշել է երրակողմ ձևաչափի մասին։ Այստեղ առաջանում է մեկ այլ հարց. իսկ Երևանը քննարկել է բազմակողմը, մասնավորապես Ֆրանսիայի առաջարկի ՄԱԿ-ԱԽ համատեքստում, թե Հայաստանն ու Ֆրանսիան այդ համատեքստում դիտարկում են այդ հանգամանքը երրակողմ ձևաչափում Հայաստանի դիրքերն ամրացնելու տրամաբանության մեջ, գոնե այս փուլում։ Ստեփանակերտից Երևան տանող ճանապարհով կարելի է քաղաքական աշխարհագրություն ուսումնասիրել։ Ստեփանակերտում ռուսներ չեն երևում, Մարտունիում կանգուն են Ըժդեհի հուշարձանը, Կարմիր շուկայի ճանապարհով ռուս զինվորականներն արդեն ամեն օր ուղեկցում են ադրբեջանցիների շարասյուներ, հայ ուխտավորներին այլևս թույլ չեն տալիս գնալ դադիվանք, բայց չգիտես ինչու նրանց ուղեկցում են ամարաս։ Շուշիում տեղակայվել է երկրորդ ադրբեջանական հենակետը, իսկ ռուսական հենակետերի թիվը նվազել է։ Աղավնոն հերոսաբար կանգնած է, Վայքում նախկինի պես աշխույժ առևտուր չկա, Գորիսից Սիսյան ձգվում է Իշխանասարի լեռնաշղթան, որի հետևում օկուպացված Քաշաթաղի շրջանի հյուսիսային մասն է և Վեհաշուկ ծիծեռնավանքը։ Նա, ով հայկական կողմից ստորագրել է երրակողմ հայտարարությունը, ակնհայտորեն չէր պատկերացնում տարածաշրջանի քարտեզը։ Եթե այդ հայտարարությունը պահպանվի, ապա Հայաստանը կվերածվի 5 կիլոմետրանոց միջանցքի հյուսիս հարավ ճանապարհի շուրջ
որը կձգվի Գյումրիից Բաղրամյան եւ Սայաթ Նովա փողոցներով մինչեւ Գորիս։ Մնացածը կարող է վերածվել նույն կերպ դժգույն տարածքի, ինչպիսին է հիմա Շուշիից տեղ գյուղ տանող ճանապարհը։ Չնայած Ստեփանակերտից մինչեւ Երևան չկան միջազգային ուժեր եւ տեղադրված չեն այլ երկրների դրոշներ, բացի ռուսականից եւ թուրքականից։ Տպավորությունն այնպիսին է, որ դա ժամանակավոր է։ Լսել եք, ասում են Ֆրանսիայի նախագահը զենք է առաջարկում Հայաստանին։ Ռուսներն ինչպես միշտ մեզ գցեցին, ամերիկացիներն իհարկե թուրքերի հետ լավ են, բայց ռուսների ներկայությունը չեն հանդուրժի։ Նիկոլը երևի հապկին է դիմել, որ վարկաբեկի։ Ուր է Նիկոլը, կարող է վախեցել են։ Ահա թե ինչ են խոսում խոհանոցներում, ավտոբուսներում եւ զորամասերում, որոնց առջև վաղուց ռազմական խնդիրներ չեն դրել։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ֆրանսիայի արտգործնախարար Ժան Իվ Լդրիանի հետ եւ քննարկել Մինսկի խմբի համանախագահության շրջանակում Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման անհրաժեշտությունը։ Ֆրանսիան պատրաստ է ռազմական օգնություն ցուցաբերել Հայաստանին, բայց նրան ոչ ոք չի դիմում։ Հայաստանն օգնություն է հայցում ոչ թե Ֆրանսիայից եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից, այլ Ղազախստանից։ Պարոն Ղուկասյան, Հայաստանի սահմաններին մի քանի օր է իրավիճակը լարված է։ Հայաստանի ղեկավարությունը դիմել է Հապկին ու Ռուսաստանին։ Ինչ զարգացումներ կարող են լինել։ Ղուկասյան, կարծիքներ կան, որ սա կարող է պատճառ դառնալ նույնիսկ ռազմական դրություն մտցնելու եւ արտահերտ ընտրություններն այսպիսով հետաձգելու համար։ Այն քաղաքական ուժերը, որոնք մասնակցում են ընտրություններին, բոլոր հնարավոր սցենարները պետք է հաշվի առնեն։ Ինչ վերաբերում է բուն խնդրին, թե ինչ է սահմանին տեղի ունենում, նորից պետք է կրկնեմ, որ Հայաստանի իշխանությունների վարքագիծը մոտ չէ այն անհրաժեշտ գործողություններին, որոնք պետք է լինեն, եթե պետությունը տարածքային ամբողջականության կամ տարածքի անձեռն մխելիության խնդիր ունի։ Մենք էլի տեսնում ենք, որ ՀՀ-ն արդեն ձևավորված ավանդույթի համաձայն այս լարվածության հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին չի դիմում։ Հարց. Այն ինչ Ֆրանսիայի նախագահն էլ այդ մասին խոսեց. Ղուկասյան. Նա ստիպված եղավ արդեն բացահայտ մատնացույց անել, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը իրեն ադեկվատ չի պահում ՄԱԿ-ի կանոնադրության սկզբունքների համաձայն։ Դա նշանակում է, որ կամ ՀՀ ղեկավարությունը գտնվում է ուրիշ խաղացողների, Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ ինչ-որ պայմանավորվածության մեջ, կամ իրականում տեղյակ է, որ որևէ իրական սպառնալիք չկա։ Պարզապես սա խաղ է, որն ունի ներքին եւ արտաքին նպատակներ։ Ցանկացած երկրի ղեկավար, եթե այդ երկրի տարածքի նկատմամբ անձեռն մխելիության կամ տարածքային ամբողջականության սպառնալիք կա, պարտավոր է ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Եթե Նիկոլ Փաշինյանը դա չի անում, ես գտնում եմ, որ դա նշանակում է սպառնալիք չկա։ Այսինքն հարցը գտնվում է Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան տիրույթում եւ այսպես ասած պայմանավորված գործողությունների շրջանակում։ Հարց. Բայց պայմանավորվածությունը չի նշանակում, որ սպառնալիք չկա, այդպես չէ՞։ Ղուկասյան. Մենք երկրի իշխանությունների նկատմամբ արդեն հասել ենք այն անորոշության ու անվստահության վիճակի, որ բնականոն պատկերացում կա, որ կարող է լինել սպառնալիք հանրությանը, պետությանը, պետական ու ազգային շահերին, որը բացարձակապես սպառնալիք չէ իշխանությունների համար, որովհետև իշխանության շահերը գտնվում են ուրիշ տիրույթում, եւ իշխանությունն այդ պետական շահերի համար պատասխանատու չէ։ Այսօր իսկապես մենք ունենք այդ պատկերը մեր երկրում, եւ դա մի գործոն է, որն ազդում է հանրության ընկալումների վրա։ Հարց. ԱՄՆ-ն ու Ֆրանսիան հայտարարություններով հանդես եկան ՀՀ սահմաններին տիրող իրավիճակի վերաբերյալ։ Հայկական կողմն ինչպես պետք է օգտագործի այդ հայտարարությունները։ Ղուկասյան. Այդ հայտարարությունները հենարան էին Հայաստանի իշխանությունների համար, որպեսզի գերի վերցնեին ադրբեջանական այդ զինվորներին եւ այսպիսով նաեւ բեկում մտցնեին գերիների հարցում։ Մենք տեսնում ենք, որ այդ քայլերը չեն արվում։ Լիովին այլ հարթության մեջ է խնդիրը։ Ես դա կապում եմ այն իրավիճակի հետ, որը նոյեմբերի 9-ից հետո ստեղծվել է։ Ադրբեջանը, Ռուսաստանը եւ Թուրքիան ձգտում են հասնել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև ուղիղ երկկողմանի պայմանագրի ստորագրմանը, հակամարտության դադարեցման եւ այսպես ասած խաղաղ կարգավորման, եւ այդ հարցում գոյություն ունի 3 դիրքորոշում։ Առաջին դիրքորոշումը Նիկոլ Փաշինյանն ուզում է մանդատ ստանալ քաղաքացիներից այս ընտրություններում, դրանով հետաձգեց այդ պայմանագրի կնքման ժամկետը։ Ինչ է նշանակում այդ պայմանագրի կնքումը, հաջողություն ասել Մինսկի խմբ
խմբին եւ դուրս գալ այդ ֆորմատից։ Կնքել Կարսի պայմանագրի պես երկրորդ պայմանագիր, որով Հայաստանին ուժով պարտադրված մի վիճակը դառնում է Հայաստանի համար թղթի համար պարտավորություններ։ Նիկոլ Փաշինյանն ակնկալում է, որ քաղաքացիները մանդատ կտան իրեն, դա կնշանակի, որ իր ձեռքերն ազատ կլինեն նման պայմանագիր կնքելու։ Ռոբերտ Քոչարյանը գտնում է, որ ինքը պետք է այս պայմանագիրը կնքի եւ իրեն առաջադրի որպես այն գործիչը, որը դա կարող է անել։ Սերժ Սարգսյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը համարում են, որ անխուսափելի է դա, բայց որոշել են չզոգտիր զբաղեցնել։ Եվ մյուս քաղաքական տիրույթը, որն այսօր արկա է, մեծամասնությունն առհասարակ չի հասկանում, թե ինչի մասին է խոսք գնում այս ընտրություններում, մասնակցում է ինչ-որ նեղ շահերի եւ նեղ ծրագրերի շրջանակում։ Ես այսօր փորձում եմ համախմբել այն քաղաքական ուժերին, որոնք հասկանում են, որ այդ ամենին հարկավոր է հակադրվել եւ քաղաքացիների մոբիլիզացնել, որպեսզի Հայաստանն այդ ճանապարով չգնա։ Ուրիշ ճանապարհը ո՞րն է։ Ճանաչել Արցախի Հանրապետությունը կարգավիճակի հարցը դուրս բերել այս բանակցային տիրույթից եւ հստակեցնել, պեչատ դնել ՀՀ այդ դիրքորոշման վրա։ Երկրորդ, Ֆրանսիայի հետ կնքել ռազմաքաղաքական համագործակցության պայմանագիր, որպես հակակշիռ հապկին, որպեսզի մեր անվտանգության հարցում չլինենք այսպիսի վիճակում, ինչ վիճակում այսօր ենք մեր անզորության հետևանքով։ Եվ երրորդ, արդեն բոլորին պարզ է, որ ժամանակն է դուրս գալ Կարսի պայմանագրից եւ Թուրքիային ու Ադրբեջանին ազդակ ուղարկել, որ սահմանների հարցում ՀՀ-ն այլևս իր վրա 100 տարի ընդունած պարտավորությունները պատրաստ չէ ընդունել։ Եվ տարածաշրջանում ցեղասպանության հայերի ջարդերի հետ կապված հարցերում պատասխանատվության հայց է մտադիր ներկայացնել Թուրքիային ու Ադրբեջանին, այդ թվում սահմանային հարցերին։ Սա է այն այլընտրանքը, որն այսօրվա ցակած իրավիճակին հակադրվելու հնարավորություն է տալիս։ Այդ առումով ընտրությունը պետք է լինի մեր քաղաքացիներին, որ ճանապարհով գնալ, որ զարգացման ուղին ընտրենք։